Եվ այսպես ուշադրություն հրատապ տեղեկատվությունը ներկայացնում անպայման դիտեք, մինչև վերջ շատ կարևոր է։ Իրանական կողմը վերջին օրերին Ադրբեջանի տրամադրեց տարածք, որտեղով որ Ադրբեջանը կարողանա կապվել Նախիջևանի հետ։ Այդ հատվածով անցնելու են ավտոճանապարհներ, անցնելու է երկաթգիծ և անցնելու է նաև նավթամուղ, և Ադրբեջանից դեպի Նախիջևան այդ հատվածով Իրանը թույլ է տալիս, որ նավթ անցնի միայն նրա համար, որ Ադրբեջանը իր ձեռքերը հետ քաշի Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքի վրայից։ Իրանը Սյունիքը փրկելու համար իր տարածքը տվեց Ադրբեջանին ապա շրջապակում իրականացնելու համար։ Մենք այսօր գիտենք հետևյալը. Ադրբեջանցները իրանական այդ տարածքում անցնելու են շատ խելոք, անելու են այն, ինչ որ կթելադրի Իրանը, և իրենք իրենց պահելու են շատ կորեկտ։ Իսկ եթե մենք Ադրբեջանին տրամադրեինք միջանցք կամ ուղակի ճանապարհ, Ադրբեջանը այդ ճանապարհ օգտագործելու էր ամբողջ Սյունիքը օկուպացնելու համար, գրավելու համար, և սա է տարբերությունը։ Իրանի հզոր ուժը և Հայաստանի ուժը բավականին տարբեր են։ Իրանը ահռելի պետություն է, իրանական բանակը համեմատել կարելի է թուրքական բանակի հետ, Միացյալ Նահանգների Ռուսաստանի բանակի հետ, և այսպիսի գիգանտ պետությունների դեմ հասարակ Ադրբեջանը որևէ բան չի կարող անել, բայց փոքր Հայաստանի դեմ ինքը կկարողանար Սյունիքում նախ ստանալ ճանապարհ, հետո այդ ճանապարհը իրենով անել, հետո այդ ճանապարհի հարակից տարածքները իրենով անել, հետո ամբողջ Սյունիքը փորձեր ուժի գործադրմամբ վերցնել, և այսպես շարունակ։ Ադրբեջանին մենք ծանոթ ենք, Ադրբեջանը մեր հարևան պետությունն է, և մենք գիտենք սրանց ստորության և նենգության աստիճանը, որը սահմաններ չունի։ Ադրբեջանը ինքը չգնաց հակառակ ծրագրին, այսինքն Իրանին չասեց, չէ, մենք չենք ուզում քո տարածքով ճանապարհ, մենք մերը կստեղծենք, Սյունիքով կբացենք, որովհետև գիտեր, որ նույնիսկ այդ դեպքում Իրանը Ադրբեջանի առջև դնելու է շատ լուրջ խնդիրներ, ասելու է, դու եթե ուզում ես ճանապարհ, ես քեզ տալիս եմ այդ ճանապարհը, եթե դու հրաժարվում ես, ուրեմն դու ուզում ես ամբողջ Սյունիքը գրավես, ուրեմն դու ունես արդեն խնդիր իմ հետ։ Իրանը հստակեցրել է իր մոտեցումը Սյունիքի վերաբերյալ, որ որևէ կերպ Սյունիքից ոչ մի թիզ հող Ադրբեջանին չի հանձնվելու։ Եվ այսպիսի պետություններ են մեզ հարկավոր, այսպիսի ընկերներ, որոնց շահերը համընկնում են մեր շահերի հետ, և մենք կարող ենք դա օգտագործել ի նպաստ Հայաստանի Հանրապետության։ Մենք տեսնում ենք նաև հետևյալը, որ այս ընթացքում Ռուսաստանի Դաշնությունը ամեն կերպ փորձում էր Հայաստանին համոզել, որ Հայաստանը այդ միջանցքը այնուամենայնիվ տրամադրի Ադրբեջանին, ինչ որ ապաշրջապակում իրականացնեն, հետո Ադրբեջանին մտցնեն Եվրասիական տնտեսական միություն, որպիսի այդ միությունը ավելի ուժեղանա և ընդհանուր երկաթգիծ գցվի դեպի Ադրբեջան, դեպի Ռուսաստան, Հայաստանից, և այս ամեն ինչը Ռուսաստանը պլանավորում էր Հայաստանի Հանրապետության տարածքների և անվտանգության հաշվին, ինչը որ չի կարելի թույլ տալ։ Ռուսաստանը նույնիսկ Լեռնային Ղարաբաղում որպես խաղաղապահ ուժ ինքը չի կարողանում իր առջև դրված ամենահասարակ խնդիրները կատարել, էլուր մնաց, որ Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքը վստահվի կամ ռուսներին կամ ադրբեջանցներին, այսպիսի բանը կլինի մեր պետության վրա, մենք մեր ձեռքով տեղադրենք ռումբ։ Եվ այսպես ուշադրություն հրատապ տեղեկատվություն ենք ներկայացնում, անպայման դիտեք, մինչև վերջ շատ կարևոր է։ Այս վարկյաններին կան տեղեկատվություններ, որ այրվում է Նախիջևանի օդանավակայանը ադրբեջանցներով լի։ Ադրբեջանցներ են մնացել օդանավակայանում և մինչև վերջ չեն կարողացել փրկարարները տարհանեն նրանց այրվող տարածքից, և զբոսաշրջիկներ են նաև այնտեղ գտնվում այլ երկրներից ժամանած, որոնք ևս չեն կարողանում լքել տարածքը, որտեղ որ հրդեհ է բռնկվել, և մի քանի տասնյակ հրաշարժներով չեն կարողանում հանգցնել կրակը։ Իրավիճակը ծայրահեղձաներ է, որովհետև այս իրավիճակներում տուժում են նաև այլ քաղաքացիներ, ովքեր
Ոչ ադրբեջանցի են, ոչ էլ կապ ունեն այդ պետության հետ, օրինակ զբոսաշրջիկները, ովքեր որ ադրբեջանի համար նույնիսկ այդտեղ չեն, այլ ինչ-որ թռիչք են իրականացնում և ստիպված իջել են նաև այդ օդանավակայան, որտեղից որ պետքա տեղափոխվեն իրենց ցանկացած պետությունը։ Եվ եթե այսպես շարունակվի, աղետի հետևանքով կարող է զոհվել հարյուրավոր ադրբեջանցի, ինչի մասին տեղեկացնում է ադրբեջանական իշխանությունը։ Նրանք պնդում են, որ հրդեհը տեղի է ունեցել զբոսաշրջիկներից մեկի ձեռքով, ով որ անհայտ պատճառներով դարձել է կրակի աղբյուր, և դեռևս ընդանում է քննություն դեպքը մանրամասն բացահայտելու համար։ Եվ Նախիջևանում այս դեպքը հիշեցնում է այրվող Թուրքիան, երբ թուրքերն էին այրվում, և հիմա էլ Թուրքիայում է սկսել այդ մտավախությունը, որ կարող է հրդեհները կրկին վերադառնալ թուրք ժողովրդի կյանք։ Եվ անցյալ տարի այս ժամանակահատվածն էր, երբ Թուրքիան այրվում էր և ամբողջությամբ թուրք ժողովուրդը գտնվում էր կրակների մեջ, և ամեն տարի նույն իրավիճակը կրկնվում է։ Վերջին երկու տարիներին հրդեհներ Թուրքիայում եղել են։ Ուղղակի ամենաշատ մեծ աղետալի հրդեհը տեղի ունեցավ 2021 թվականին։ 2022 թվականին ևս հրդեհներ տեղի ունեցան, և հիմա 2023 թվականն է, Թուրքիան դեռևս հստակ չի ներկայացրել, թե որտեղ են եղել հրդեհներ, կամ եղել են, թե չեն եղել, բայց ամենայն հավանականությամբ եղել են, որովհետև կան ինչ-որ տեղեկատվություններ հայտնված մամուլում, որոնք փաստում են դրանց եղելությունը։ Եվ իհարկե տվյալ իրավիճակում ուրախանալ թշնամուտ կորուստներով և աղետալի կորուստներով գտնում ենք, որ ճիշտ չէ։ Հայ ժողովուրդը քրիստոնյա ազգ է, և ինքը պետք է պահպանի Աստծո պատվիրանները և չուրախանա ուրիշի դժբախտության վրա։ Եկեք թողնենք Աստծուն, թող Աստված որոշի, ում պետք է պատժի և ով պետք է հայտնվի վատ վիճակում և ով լավ վիճակում, սա ամեն ինչ պետք է վստահել Աստծուն, և ամեն ինչ կլինի ճիշտ, և ամեն ինչ կլինի արդար։ Մենք գտնում ենք, որ ուղղակի արդար է Ադրբեջանում նման բան տեսնելը, որովհետև Ադրբեջանի բանակի զինվորները, որոնք բացի զինվոր լինելուց նաև եղել են ադրբեջանի քաղաքացիներ, ժողովուրդ, իրենք Ղարաբաղում իրականացրել են խաղաղ բնակիչների սպանություններ, որի համար իրենք պետքա պատասխան տան, և պատասխան պետքա տան նաև այս ձևերով, որտեղ որ Հայաստան ընդհանրապես կապ չունի, բայց իրականացվում է դաշտ։